Ադրբեջանական բենզին են վաճառում հայաստանյան որոշ լցակայաններում։ Կօգտվե՞ք։ Նա բենզին չի։ Հիմա հասանք արդեն Մանտաշովին։ Մանտաշովը գնաց, այո, ոչ արեց, հանեց այն դարերում։ Բենզինը, նավթը տվեց ադրբեջանցիներին, նրանք թուրք չեն, նրանք թափառաշրջիկ, մոնղոլ, թաթար, լեզգի, քուրդ, մյուս, այսենց ոնց որ Ամերիկան։ Նույնն էլ Բաքուն է։ Այսօր նրա բենզինը, իշ նրա բենզին տալիս է, որ ավիրի ամբողջ մեքենա տրանսպորտը։ Նա չունի այդ բենզինը։ Հիմա ինչ բարեկամություն, դե որ բարեկամություն է, խաղաղություն է, այդ անմեղ մարդկանց ինչ է կալանավորել։ Թող թողի։ Ինչ են արել իրան։ Սահմանադրություն փոխի։ Ինչի դու ես, որ Հայաստանը պիտի սահմանադրություն փոխի։ Որ ինչ։ Դու բռնապետ ես, բռնանում ես հայ ազգին։ Իրա սահմանադրությունը ոնց ուզենա, տենց կորոշի իրա սահմանադրությունը իրա ժողովրդի հետ միասին։ Այն ժամանակ ասում էին, եթե մի բան առնում ես Թուրքիայից, ուրեմն իրան զինում ես, իրան ֆինանսապես օգնում ես։ Հիմա էլ նույնը դրանց հետ։ Ադրբեջանը մեզ հեչ լավ բան ասել է, որ մենք նրա հետ համամիտ ինչ-որ բան միտեղ անենք։ Հեչ լավ բան լսած կա։ Ես ինչքան լսել եմ, են Ալիևը Էրդողանի հետ ինչ ասես մեր գլխին խաղում են, ինչ ասես ասում են։ Հայաստանն էլ է իրանցը, երևի Ռուսաստանի կեսն էլ է իրանցը։ Դրանց ոնց կարելի է հավատալ, դրանց հետ ասենք բարեկամանալ։ Ես ադրբեջանցուն չեմ էլ ուզում, որ ընդհակրեն։ Ես չեմ ուզենա, որ նման մարդկանց ոտքը իմ երկրում լինի, այն որ 70 տարի ասում ապրում էինք թուրքերի հետ, խաղաղ, ես չեմ ընդունում դրանք։ Ոնց կարող խաղաղ, իրանք այն ժամանակ էլ էլի մի ձև եղել է, էլի ճնշումներ եղել են թուրքի կողմից։ Ճիշտ է, մենք հայերը շատ լավ ապրել են Բաքվում, իրանց շատ լավ կենցաղը, ամեն ինչը եղել է այնտեղ, բայց տեսակ 88-ին ինչ կատարվեց, որ Մարաղայի ջարդը, այդ Խոջալուի տարբեր այդ ցեղասպանությունը, 88 թվականին, որ այդ նույն այդ թուրքը, որ կրակի վրա այրեց էլեկտրական սալիկի պլիտի վրա 11 ամսական տղա երեխու որ այրեցին։ Այն որ ասում ինչ խաղաղության մասին է խոսքը, որ ադրբեջանցի ավագ լեյտենանտը, մեր լեյտենային, մեր մի ինչ մի պատկառելի անձնավորություն, ես ճիշտ է բաղ չի վիճակել Գուրգեն Մարգարյանին ճանաչեմ, այն որ Հունգարիան դրանից հետո դրան տալիս է ազգային հերոսի կոչմանը արժանացնում, Հունգարիայի կողմից ճանաչում է, սահմանադրության կողմից ճանաչում է այդ մարդասպանը արդար, եւ նույն հաջողությամբ այդ Ադրբեջանի ղեկավար Իլհամ Ալիև, այդ սուլթանչիկը, այսպես ասած, կանգնում է նրան ավագ լեյտենանտից սարքում է մայոր միանգամից, միանգամից ազգային մարդաճանաչում, տարվա մարդաճանաչում, այդ խաղաղությունը ոնց կարող է պատահի, եւ 5000 էս զոհը, այսքան բանից հետո ոնց կարող է պատահի, ենք թուրքի հետ հաշտվենք։ Ես չեմ կոնկրետ, չգիտեմ, եթե այն մարդը, ինչպես Առևտրային հարաբերություններն անգամ պետք չեն, այլ բենզին են ներկրում։ Դուք ինչ Ես չեմ թշնամ, ոչ, թշնամու հետ ընդհանրապես չի կարելի։ Ուրիշ բան ասենք, ենթադրենք, որ քո ճանաչվիր, ոչ ոք չի մոռացել, ոչինչ չի մոռացել, այդ ամեն ինչ ճանաչվեր, նորմալ դու քո օրակարգով սահմանների պահը, ասենք, ամեն ինչը կարգավորվեր, բայց բնականաբար թուրքի ոտնամուտքը այս երկրում ես չեմ։ Այ, տեսեք, ես արդեն կասկածում եմ, ենթադրենք, որ հացը գալիս է, չգիտեմ, Ադրբեջանով, բնականաբար հացի մեջ էլ իրանք Ադրբեջան ոսող ոխերիմ թշնամի է, ինքը ամեն ինչին ընդունակ ազգ է, ամեն ինչ էլ սպասվելի է, ոնց կարող բենզինը, ինչ ես չեմ ընդունում, չեմ ընդունի կյանքում ոսող ոխերիմ թշնամու հետ անգամ սահման էլ բացի, եթե պես որ բնականաբար ոչ մեկս էլ պատերազմ չենք, բայց ինքը խաղաղ ձևերով պատերազմ, խաղաղ ձևերով ինքը ուզում է ոչնչացնի հայ ազգին, Ադրբեջանը եւ Թուրքիան։